Այսօր Ադրբեջանը խիստ կարևոր է Իսրայելի համար։ Եթե Իրանը դադարում է Իսրայելի համար լինել թշնամի երկիր, Ադրբեջանը այդ կարևորությունը կորցնում է։ Դրական է Հայաստանի համար, դրական է, այդ հնարավորությունը կա։ Եթե այս պատերազմը հանգեցնում է նրան, որ Իրանի այդ կոշտ դիրքորոշում ունեցող ղեկավարությունը մեղմում է իր դիրքորոշումը եւ հանդուրժում է Իսրայելի գոյությունը, սա պիտի ասել, որ այս կոնֆլիկտի հիմքում նա է, որ Իրանը չի ճանաչում Իսրայելի գոյության իրավունքը։ Մինչ այդ իրանք լավ հարաբերություններ ունեցել են։ 79 թվականի փետրվարը, մինչև այդ հեղափոխությունը, իրենք կարելի ասել անգամ դաշնակից էին։ Շատ հարցերով, նույն ատոմական էներգետիկայի շահը ինքը գնում էր բուժման Իսրայել եւ այլն, այդ ամբողջը կար։ Հիմա ասած հետեւյալն է, եթե հարաբերությունները կարգավորվում է, ես չեմ ասում բացարձակ լավ, բայց ինչ որ արևմուտք Իրան, այդ դեպքում Իրանի տարածքը կարող է օգտագործվել այն ամենամեծ դիմակայության մեջ, որը գոյություն է այսօր աշխարհում, դա Միացյալ Նահանգներ Չինաստան դիմակայությունն է, եւ Հնդկաստանի ապրանքը Եվրոմիության շուկա բերելու ցամաքային ամենահեշտ ճանապարհը դա Իրան, Հայաստան, Վրաստան երթուղին է, եւ այդտեղ եւս կարող ենք շահել։ Բայց սա դրականն եմ ասում, վատ զարգացումներ էլ կարող է լինեն, այն է, որ օրինակի համար, թեև դա ավելի քիչ եմ ճիշտ ասած համարում, որ փորձ անեն ներսից պայթեցնել այդ երկիրը, որովհետև ես իմ առաջին մասնագիտությունը համալսարան հենց իրանագիտությունն է, չկան այդ մի քիչ ուռճացված է, այնտեղ իրանց ինքնությունը իրանական է, չկան այդ այսպես ասած անջատողական մեծ շարժումները, այդ նույն թուրքախոսը, նույն քրդախոսը, չգիտեմ լորեր, բախտիարներ, իրանց համար առաջնային իրանցին է։ Չմոռանանք այս սահմանները, որ մենք այսօր տեսնում ենք, սա ասենք Ռուսաստանի սահմանները չի, որը ձևավորվել է սկսած 16-րդ, 17-րդ դարով, իսկ մասեր կա, որ ընդամենը 19-րդ դարում է միացել։ Այս ինչ որ դուք տեսնում եք իրանական, սա դեռս Աքեմենյանների շրջանից այս տարածքը եղել է Իրան, այսինքն առնվազն 2.500 տարի միասին են ապրում։ Եվ Իրանը բավականին մեծ պետականության հարուստ պատմություն ունի։ Այո, երբ որ մենք նայում ենք օրինակ 20-րդ դարի սկզբին, ըստ էության մատների վրա կարելի էր հաշվել ընդհանրապես անկախ երկրները, իսկ իսլամական երկրներից հիմա այս կարող է մտաբերել ընդամենը երկուսը՝ Օսմանյան կայսրություն, որը Եվրոպայի հիվանդ մարտներ, եւ Իրան։ Ոչ մի անկախ արաբական երկիր չկա, որը մերձավոր արևելքի Փարիզն էր։ Հետագայում այո, այսինքն երբ որ նավթը հայտնաբերվեց եւ նավթի կարևորությունը շատ մեծ էր այդ անգլո-իրանական նաև նավթային ընկերությունն եղավ, հիմա տեսեք Սաուդյան Արաբիան ասենք, չէ՞, լինել է անգլո-սաուդյան եւ այլն այդ ամբողջ կար, բայց Իրանը ժամանակին շատ ավելի կարևոր էր իր նավթային եւ գազային կարող։ Այն ժամանակ տարեկան շահի ժամանակ Իրանում արդյունահանվում էր 7 միլիարդ տոննա բարել, 7 միլիարդ բարել նավթ տարեկան։ Այսօր 4 Պատկերացնում եք, չէ՞, անցել է տասնամյակներ թվում է պիտի շատանար, բնակչությունն էլ համարյա եռապատկվել է 35 միլիոնից հասել է 91 միլիոնի, իսկ եկամուտները կրճատվել են, դրա համար էլ նաև կա այդ ներքին դժգոհությունը։ Բայց կրկնում եմ, Իրանի այդ հազարամյա պետականության փորձը, նաև այդ Իրանի որոշակի այսպես ասած ինքնության այդ բանը հնարավորություն է տալի Իրանին ու ես այդ հույսն ունեմ, որ ինքը որ պիտի անցնի բարեփոխումների ճանապարհը եւ շատ ավելի այսպես ասած զարգացած երկիր դառնա նաեւ դուրս գալով այս սահմանափակումներից եւ շրջափակումից որ կա։